Ես ուզում եմ, որպեսզի արձանագրվի այն, որ այսօր արտակարգ ռեժիմով հարցը քննարկելու առաջարկը մերժվեց իշխանության քվեարկությամբ, հարցը չմտավորակարգ, միջդեռ ներկայացվում է հետագայում նույն հաստատության խնդրին, նույն հարցին անդրադառնալու անհրաժեշտություն, առաջարկը կոնկրետ էր, աշխատանքային խումբ, կանոնակարգը դա նախատեսում է, դա մերժվեց, հետևաբար, օրակարգում մնացել է մեկ հարց, հանձնաժողովի նախագահի տեղակալ ընտրությունը, արդեն 4-րդ անգամ է այս օրակարգը բերվում այս հանձնաժողով, և դա ես կրկնեմ եւս մեկ անգամ իշխանության պատասխանատվության և պարտավորության տիրույթում է գտնվում, իշխանությունը չի կարող պարտադրել ընդդիմությանը փոխել իր որոշումը, դա առնվազն կոռեկտ չէ, ձեր որոշումը կայացրեք, հարցերը հնչել են, պատասխանները տրվել են, ելույթները բոլոր հնչել են, ներկայացվել է 3 անգամ արդեն տեկնացու, հետևաբար որևէ նոր բան ես գոնե ասելու չունեմ, հետևաբար ձեզ ա պատկանում պատասխանատվությունը, դու ձեր որոշումը կայացեք եւ հրապարակեք, շնորհակալություն, ես դուրս եմ գալիս։ Բայց ուր եք գնում, ձեզ ներկայացրել են, այս դու կարող ասես հարցեր ունեն, մենակ Պետրոս Ղազարյանին պիտի չպատասխանեք, նաև հանձնաժողովի անդամներին պիտի պատասխանեք, դուք լքում եք մարտի դաշտը, պարոն Ղազարյան։